հայ առաքելական եկեղեցուն աջակցություն հայտնելու համար իշխանությունները Հայաստանի Հանրապետության ինչ որ քայլեր են ձեռնարկում, մարդկանց են ձերբակալում եւ փորձում են ամեն ինչ քանդել, որը անթույլատրելի է, ուղղակի անթույլատրելի է։ Բայց այս իշխանություններից, գիտեք, ամեն ինչ սպասելի է։ Ամեն անգամ մենք մտածում ենք, որ ավելի վատ բան, ավելի ցածր արարք չեն կարող անել, բայց հասկանում ենք, որ միշտ իրենք կարողանում են անել այնպես, որ մենք միշտ զարմանանք։ Պարոն Վանեցյան, հաջորդը դուք եք լինելու, որովհետև պարբերաբար ձեր անվտանգության տղաներին ձերբակալում են, ապօրինի զենք զինամթերք պահելու հետ կապված, հետո բաց են թողնում։ Ես արդեն եղել եմ մի քանի անգամ, մի քանի օր առաջ էլի, գիտեք, օդանավակայանում վեհափառին դիմավորելուց հետո եւս հերթական մի շոուն եղավ։ Ես չգիտեմ արդեն ոնց բացատրեմ, որ մենք ապօրինի զենք չունենք եւ ընդհանրապես ապօրինություններով չենք զբաղվում։ Արմեն Աբազյանի աշխատանքից ազատվեց ԱԱԾ-պետ Արմեն Աբազյանը։ Նա ամենաերկար պաշտոնավարածն էր եւ այսօր տեղեկություններ կա, որ Աբազյանը ասում չի կատարել Փաշինյանի հրահանգը, Փաշինյանն էլ ասաց չէր կարող չկատարել։ Արդյոք դա այսպես սկզբունքայնություն է դրսևորել։ Դուք հարցը տվեցիք, հարցը պատասխանեցիք, դրան ավելացնելու բան չունեմ։ Պարոն Վանեցյան, Խնդրեմ։ Ձեր կարծիքով ինչու Արմեն Աբազյանը աշխատանքից ազատվեց մեկ գիշերվա ընթացքում։ Դա Նիկոլ Փաշինյանի այդ հարցը ուղղեք, ես չեմ կարող ասել։ Ես, գիտեք, ես ասել եմ մի բան։ Ես ասել եմ մի բան։ Քանի դեռ կա Նիկոլ Փաշինյանի ռեժիմը, ով կլինի ԱԱԾ տնօրեն, ոստիկանության պետ, ներքին գործերի նախարար, դատախազ, դատավոր, բոլորի դեմքին կպցնում եք Նիկոլ Փաշինյանի դիմակը ու բոլորին դիտարկում եք այդ տեսանկյունից։ Կարևոր չի էս պահին ով, ասենք Արմեն Աբազյանի տեղը կնշանակվի, ինչ է, չի, Արմեն Աբազյանը կարող էր չկատարել Նիկոլ Փաշինյանի հրահանգը։ Ես չեմ հավատում, որ ուժային կառույցում ուսադրի տակ գտնվող մարդը կարող է չկատարել իր անմիջական ղեկավարի հրամանը։ Այդ դեպքում երեկ ինչու ազգային անվտանգության ծառայության աշխատանք։ Ես այդպես մանրամասները չգիտեմ։ Անկեղծ ասած, ես չգիտեմ ինչի չմտան, միգուցե նման խնդիր ընդհանրապես չի եղել, որ ազգային անվտանգության ծառայությունը մտնի, դրա համար ես չեմ կարող այդ հարցին հստակ պատասխան տալ։ Վանեցյան, հիբրիդային անվտանգության մասին է խոսում Փաշինյանը, պարբերաբար հիշում ենք ձեր ղեկավարման տարիներին էլ ինչ որ որսերով էր զբաղված։ Ի վերջո ում դեմ է պայքարում Փաշինյանը, քանի հոգու դեմ է պայքարում, երևութական է, աներևույթ են այդ հիբրիդային վտանգները։ Ինչի մասին է խոսում։ Հիբրիդային անվտանգության, ասում է հիբրիդային անվտանգության խնդիրներ կան նաև։ Կհիշեք, որ ես նոր էի զբաղվում քաղաքականությամբ եւ նոր էի դուրս եկել ԱԱԾ տնօրենի պաշտոնից, ինձ էլ մեղադրում էր հիբրիդային հեղաշրջում անելու մեջ։ Հենց դրա համար եմ ձեզ հարցը։ Դե այս մարդու մտահորիզոնը չի զարգացել, չի աճել, ինքը իր էլեկտորատի համար ինչ որ բառեր է ասում, որ իր էլեկտորատը հավատա եւ մտածեն, որ ինքը կարևոր ինչ որ գործով է զբաղված։ Այնինչ ինքը ձախողել է բոլոր ուղղությունները, առաջին հերթին ձախողել է մեր երկրի անվտանգությունը, կորցրել է մեր հայրենիքի արցախյան հատվածը, իր ղեկավարման տարիներին, իր անփառունակ ղեկավարման արդյունքում ունեցել ենք 4000 եւ ավել զոհ, եւ այսօր մեր հանրությունը լարված սպասում է, թե հերթական ինչ քայլը պետք է անի Նիկոլ Փաշինյանը մեր երկրի դեմ։ Իսկ ինչ պետք է անեն ընդդիմադիր ուժերը, նաև օրինակ դուք եւ ձեզ շրջապատող մարդիկ, որպեսզի կանխեք օրինակ Փաշինյանի այս գործընթացը մեկնարկած, որովհետև Փաշինյանը պնդում է, որ ամեն ինչ անում է պետության, պետականության համար եւ երկրի ներսում կան ուժեր, որոնք դրսին են ծառայում։ Ես քիչ առաջ խոսեցի, թե ինչեր է արել Փաշինյանը իր կառավարման տարիներին, եւ նրա որևէ քայլ ուղղված չի պետության ուժեղացման համար։ Նրա բոլոր քայլերը լրիվ հակառակի մասին են խոսում։ Անելիքների մասին։ Անելիքների մասին ես, գիտեք, չեմ ուզում երբեք արդարացնեմ ընդդիմության արածը կամ չարածը։ Ես ուզում եմ ասեմ, այո, ցավոք սրտի ընդդիմությունը, այդ թվում եւ ես, չեն կարողացել մինչ օրս հասնենք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելուն։ բայց ինչու, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը իշխանությունից թանկ ոչ մի բան չունի։ Մարդիկ ունեն տարբեր արժեքներ։ Նիկոլ Փաշինյանի ամենամեծ արժեքը դա իշխանությանը զավթած պահելն է եւ մնալն է։ Դուք էլ հայրենիքից թանկ ոչ մի բան չունեք, պարոն Վանեցյան, դուք, ձեր ընկերները ընդդիմադիր այդպես եք հայտարարում, որ հայրենիքը ավելի թանկ է, քան ցանկացած պաշտոն, բայց չեք կարողանում դուք հայրենիքը պահել, բայց ինքը իշխանությունը կարողանում պահել։ Որովհետև ինքը ունի իշխանական լծակներ եւ դուք նկատել եք, օրինակ Սամվել Կարապետյանին ինչի ձերբակալեց ձեր կարծիքով։ Սամվել Կարապետյանը մի հարցազրույց ա տվել եւ ասել է մի նախադասություն, որը ես վստահ եմ ցանկացած ազգությամբ հայ, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ նույն նախադասությունը կասեր։ Ասել է մենք եկեղեցու կողքին ենք, եկեղեցին պաշտպանելու ենք եւ որևէ մեկին թույլ չենք տալու։ Կարապետյանի Մոսկվային են Սամվել Կարապետյանը ավելի սուր հայտարարություններ ժամանակին արել է։ Հիմա իշխանությունները Սամվել Կարապետյանի դեմքով Մոսկվային փախցնում, ասում են, տեսեք Մոսկվայից ինչ արագ արձագանքեցին։ Իշխանությունները կհիշեք, տարիներ առաջ սատանաներ էին ման գալիս, հետո Ձեզնից հետո է։ Ինձնից հետո սատանաներ էին ման գալիս, հետո Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթը ծաղրում էր ազգային անվտանգության ծառայությանը եւ պաշտոնական հարցում էր ուղարկում, ասում էր ինչ փուլում է գտնվում վարչապետի կողմից տրված հանձնարարական ազգային անվտանգության ծառայությանը սատանաներ որսալու հարցում, ու ազգային անվտանգության ծառայությունն էլ չգիտեմ ինչու պատասխաններ տալիս, որ օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։ Իմ համար դա շատ ցավալի է։ Ես դա որ ասում եմ, ժպտալով ենք ասում եւ հումորի ենք վերածում, բայց հենց դա է պատճառը, հիմքերից մեկը նա է, որ մենք ունենք այս իրավիճակը, որը ունենք։ Եթե ձեր օրոք այդպիսի հանձնարարություն տա, տենց աբսուրդ ասել, սատանա պետք է։ Իմ օրոք շատ հանձնարարություններ տվել է, դուք հիշում եք, թե ես ինչպես եմ արձագանքել։ Իմ օրոք տրվել է հանձնարարություն ֆեյք օգտատերերին հայտնաբերել, ձերբակալել, նստացնել։ Իմ օրոք ես հենց այդ պահին լրագրողների հետ զրույցի ժամանակ ասել եմ, որ մարդու անանուն հանդես գալը դա մարդու իրավունքների հիմնարար դրույթներից է։ Ստացվում որ կարող է լինել Օրինակ Քոչարյանի հետ կապված ես ոչ մի բան չեմ արել, Մանվել Գրիգորյանի, լսեք, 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 Անի ջան, կլսեք, այդ բոլորը ինչ ասում եք, դա եղել են օպերատիվ տեղեկություններ եւ ազգային անվտանգության ծառայությունը իրականացրել է օպերատիվ միջոցառումներ։ Ես չեմ բացառում, դրա համար ես ոչ մի բան չեմ ասում, ես փաստերն եմ արձագանքում։ Հիմա Փաշինյանը այսօր ասաց, ԱԱԾ տնօրենը չի կարող չկատարել իմ հրահանգները, դուք էլ ասացիք։ Հիմա ստացվում է դուք չեք կատարել այն ժամանակ։ Աբազյանը, մյուսները կատարել են։ Ես Այսինքն դա անձից է կախված, թե ի պաշտոնը կարող են թե Դուք հիմա արձանագրում եք ինչ-որ իրողություն, փաստ, թե հարց եք տալիս։ Հարցնում եմ, ուզում եմ, բայց ես հարցը, այդ հարցին ես արդեն պատասխանեցի։ Նկատի ունեմ անձից է կախված։ Ժողովուրդ ջան, Վանեցյան, ինչ սպասել Էրդողանի հետ հանդիպումից։ Էրդողանի հետ հանդիպումից ոչ մի լավ բան ցավոք սրտի չեն կարող սպասել, որովհետև այս մարդիկ, իշխանության ղեկին գտնվող անձը որևէ մի անգամ չի արել հայանպաստ որևէ քայլ, որևէ քայլ չի արել։ Ես չգիտեմ, ես մի կարծիք ունեմ, որ ինքը օրինակ ինչ պետք է անի 26 թվի ընտրություններին, ինչպես պետք է ինքը քաղաքացիներից խնդրի, որ իրեն նորից ընտրեն։ Միակ տարբերակը հետևյալն է. նա պետք է ունենա մի փաստաթուղթ, որը թափահարելով ասի, որ սա փաստաթուղթ է, օրինակ անունը ինչ որ մի վերնագրով, խաղաղություն բառը մեջ է լինելով, այդ վերնագրով փաստաթուղթը ձեռքը գալու է Հայաստան ու ասի. ժողովուրդ, խնդրում եմ, ինձ քվե տվեք, որ ես գնամ խաղաղության պայմանագիրը կնքեմ, որովհետև այլ տարբերակ եւ այլ առաջարկ Նիկոլ Փաշինյանը ուղղակի չունի մեր հանրությանը ներկայացնելու։ Դա է լինելու եւ ես կարծում եմ սա պայմանավորված ինչ որ մի այց է դեպի Թուրքիա, որի ընթացքում կլինի ցավոք սրտի էլի ոչ հայանպաստ լուծումներ։ Սյունիքի հանձնում, եկեք դրա մասին չխոսենք ու առհասարակ մեր մտքից հանենք, որ նման բան կարող է տեղի ունենալ։ Հնարավոր է։ Քանի որ ԱԱԾ տնօրեն եք եղել, եւ նյուանսերին այսպես տիրապետում եք ու ասացիք, որ դուք էլ ինչ-որ բաներ չեք կատարել, հանձնարարական էր։ Ձեր կարծիքով Աբազյանը, որը ամենածանր շրջանում Նիկոլ Փաշինյանի, թե հրաժարվել է կատարել Սամվել Կարապետյանի նկատմամբ գործողություններին է։ Ես ենթադրություններով առհասարակ չեմ խոսում, իսկ ես փաստեր չունեմ։ Եկեք որոշ ժամանակ թող անցնի, մի քիչ ինֆորմացիա ունենանք ինչ է եղել իրականում, որ խոսենք։ Հիմա գիտեք, կարող ենք տարբեր վերլուծություններ անել, վերջում պարզվի, որ ինչ-որ անլուրջ խոսակցություն է։ Արմեն Աբազյան մի բան էլ այս մասով։ Ի տարբերություն ձեզ լուռ հեռացել, դեռ հայտարարություն չի արել որևէ բան, այսօր մի քանի անգամ փորձեցի զանգեմ, չպատասխանեց, նույնիսկ SMS եմ գրել։ Բայց հետաքրքիր է ձեր կարծիքով Արմեն Աբազյանին կտեղափոխեն նոր պաշտոնի, օրինակ ինչպես Էդուարդ Հովհաննիսյանն է, չէ՞, կարծեմ։ Մի խոսքով, նախորդ կմիանա ընդդիմադիրների շարքին։ Ատոմակային, թե կդառնա ընդդիմադիր։ Ինչ եք կարծում։ Ես ենթադրություններով չեմ ուզում խոսել։ Դուք անընդհատ ինչ-որ ուզում եք, որ ես Արմեն Աբազյանի աշխատանքից ազատման հետ կապված մանրամասն տեղեկություններ հայտնեմ։ Իմ նախկին գործընկերն ա եղել, ճանաչում եմ, այո, բայց ես չեմ կարող հիմա ենթադրություններով ինչ-որ այսքան մարդու մոտ ինչ-որ մի բան ասել։ Պարոն Վանեցյան, դուք ասել եք, որ իշխանությունները Նիկոլ Փաշինյան անձամբ իշխանությունը պահելու համար կարող է անգամ գնալ պետականության կորուստի, իսկ ինչ կարող է անել ընդդիմությունը թույլ չտալու այդ պետականության կորուստը, ինչ Ընդդիմությունը պետք է պայքարի, աշխատի հանրության հետ, այն բոլոր մտահոգությունները ներկայացնի հանրությանը եւ փորձի ինչ-որ մի փուլում ժողովրդի աջակցությամբ ազատվել այս Մինչև իշխանություններից։ Ընտրությունները այդ փուլը Մինչև երբ է։ Ընտրություններ, եթե կստացվի, անպայման պետք է այդ առիթից օգտվել, բայց մենք պետք է գիտակցենք, որ ժողովրդին հիասթափեցնելու իրավունք մենք այլևս չունենք, որևէ մեկը։ Պարոն Վանեցյան, իսկ Բայց ինչպես հիասթափեցել եք կմեկնաբանեք այն մեղադրանքը, որ առաջադրվել է Սամվել Կարապետյանի, իսկապես է Աբսուրդ, աբսուրդ, ուղղակի աբսուրդ։ Նիկոլ Փաշինյանի մի քանի օր առաջ ֆեյսբուքյան գրառումը ավելի շատ է ընկնում սահմանադրական կարգի տապալման հոդվածի տակ, քան Սամվել Կարապետյանի հարցազրույցում հնչեցրած հայտարարությունը, երբ որ Նիկոլ Փաշինյանը գրառում է արել, որ 10 հոգանոց խմբեր ենք ստեղծում եւ գնում ենք քրիստոնեաբար եւ սիրով վեհափառին հանենք վեհարանից։ Հիմա ուզում եք ձեր փորձենք, հիմա ձեր եթերում ես նույնը հայտարարեմ, վեհափառ եւ վեհարան բառերը փոխարինեմ վարչապետ եւ կառավարության շենք, մինչեւ ստեղից հասնեմ իմ մեքենան, ինձ արդեն կձերբակալեն եւ կբերեն այս դատարան։ Պարոն Վանեցյան, երբ որ այն ժամանակ, երբ որ աշխատում էիք Փաշինյանի իշխանության տարիներին, կսպասեիք, որ մի օր Փաշինյանը այսպես կոչված էйֆորիայի անցնելուց հետո իշխանության ղեկավարից կվերածվի սովորական բլոգերի։ Եթե չմտածեի, հրաժարական չէի տա եւ քաղաքականությամբ չէի զբաղվի։